20-որ խոսալու եւ պարապ չմնալու առիթ Մարիամ Փաշինյանը նոր լուսանկար է հրապարակել։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ավագ դուստրը Մարիամ Փաշինյանը նոր լուսանկար է հրապարակել Instagram-ի իր էջում։ Մարիամ Փաշինյանը նույն լուսանկարը նաեւ հրապարակել է Instagram-ի story բաժնում հետեւյալ գրառմամբ. 20-որ խոսալու եւ պարապ չմնալու առիթ։ Հիշեցնենք, որ օրեր առաջ Մարիամ Փաշինյանը TikTok սոցիալական ցանցում մի տեսանյութ էր հրապարակել, որը համացանցում լայն քննարկման առիթ էր դարձել։ Տեսանյութը ներկայացնում ենք նաև ձեր ուշադրությանը։ Երկիշ Գուրգեն Դաբախյանը հայրիկ է դարձել։ Գուրգեն Դաբախյանը Facebook-յան իր էջում տեղեկացրել է, որ հայրիկ է դարձել 15/07/2020 թվական։ Շուշաննա Գուրգենի Դաբախյան հրաշքս հրեշտակս հեքիաթս գրել է երկիջը տեղադրելով լուսանկարներ։ Նիկոլ Փաշինյանը լավ լուր է հայտնում։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրում է. «Կովիդով պայմանավորված տնտեսական ճգնաժամի ֆոնին կան նաև լավ լուրեր։ Օրինակ 2020 թվականի հունվար-հուլիսին Հայաստանից մոշ, ելակ, հաղարջ, ապրանքախմբի արտահանումը աճել է 166%-ով, արտահանվել է $5.5 միլիոն արտադրանք։ Կարևոր նրբություն այստեղ այն է, որ արտահանվող արտադրանքը հիմնականում արտադրվում է ջերմոցային տնտեսություններում, այսինքն մի կողմից գործ ունենք ջերմոցային տնտեսությունների զարգացման հետ, մյուս կողմից էլ այստեղ արտադրվող բերքը կախվածության մեջ չէ եղանակային պայմաններից և ինչպես առիթ եմ ունեցել նշելու, այստեղ տնտեսվարողը ոչ թե սպասում է, թե ինչքան բերք կլինի այս տարի, այլ պլանավորում է, թե ինչքան է իրեն անհրաժեշտ և արտադրում է ուղիղ այդքան։ Նույն տրամաբանությամբ Սունգ Դտմիկ Սպան ախապտանկախմբի արտահանում աճել է 62%-ով, արտահանվել է $3.2 միլիոն արտադրանք, աճել է նաև ծաղիկների արտահանումը 16.9%-ով, արտահանվել է $3.9 միլիոն արտադրանք։ Արթուր Վանեցյանը որդու հետ։ Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն հայրենիք ուսակցության նախագահ Արթուր Վանեցյանի որդին Արտյոմ Վանեցյանը Facebook-յան իր էջում լուսանկար է հրապարակել Արթուր Վանեցյանի հետ, որը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Հայաստանի հավաքականի խաղացող Արաս Օզբիլիսի ջանքերով և աջակցությամբ Երևանում ֆուտբոլային փոքր դաշտ է բացվել։ Զորապ Եգանյանը իր Facebook-յան էջում գրել է. Հայաստանի ազգային հավաքականի խաղացող Արաս Օզբիլիսի ջանքերով և աջակցությամբ մեր թաղում ֆուտբոլային փոքր դաշտ է բացվել։ Երեխաների ուրախությանը չափ չկա, թող օրինակը վարակիչ լինի։ Մկրտիչ Իսրայելյանն էլ թեմայի մասին գրել է. «Մեր բակում այսօր այս հրաշք խաղադաշտն է բացվել փոքրիկների համար, կառուցվել է բոլոր բնակիչների նրանց կողմից ձևավորված համատիրության ներդրումների միջոցներով»։ Անչափ մեծ աջակցություն են ցուցաբերել նաև մեր հարևան ֆուտբոլի հավաքականի հարցակվող Արաս Օզբիլիսն ու իր ընկերները։ Առանձին մրակիչները լոգնել են շինարարական լուծումների հարցում, քանի որ մարզադաշտը բավական անհարմար տեղանքում էր, մի խոսքով հավաքական ուժերի կառույց է ստացվել։ Ջուրը այլևս Ադրբեջան չի հոսի Սիփան Փաշինյան։ Ազգային ժողովի պատգամավոր Սիփան Փաշինյանը Facebook-յան իր էջում գրել է. «Սիրելի հայրենակիցներ, Հայ Էկոնոմբանկի խորհրդի նախագահի օգնությամբ սահմանապահ Դովեղ գյուղում շատ կարևոր խնդիր ենք լուծում. գյուղի տնամերձ հողամասերում առկա է ոռոգման ներքին ցանց, սակայն ջրի ցակավության պատճառով 37 հեկտար տնամերձ հողամասերից մշակվում են միջինացված 10%-ի չափով. Նշված տարածքները լիարժեք մշակելու համար անհրաժեշտ էր վերագործարկել նոյեմբերյան ջոյի ենթակայության տակ գտնվող գյուղի պոմպակայանը»։
Գյուղամիջով դեպի Ադրբեջան հոսող Արուն, որից երկար տարիներ գյուղացիները ըստ էության չեն կարողացել օգտվել, հիմա կկարողանան եւ հուսանք կմշակեն տնամերձ հողատարածքները ամբողջությամբ։ Աշխատանքները դեռ ընթանում են։ Շուտով ավարտին կհասցնենք, որից հետո մինչև մեր ժողովուրդը լիարժեք չօգտվի ջուրը չի հոսի դեպի Ադրբեջան։ Մեկնարկը տվեցինք Թաթուլ Հակոբյանի հետ, ում հայրը սովետական տարիներին մեծ ներդրում է ունեցել այս պոմպակայանը կառուցելու գործում։Փաշինյանի սև ցուցակը կրկին ակտուալ է դարձել, Ջուլ Ֆալակյանը մանդատը դրել է վարչապետի հետ ընդհարումից հետո։ Դեժաշնան ընդառաջ Նիկոլ Փաշինյանի սև ցուցակը կրկին ակտուալ է դարձել։ Վերստին նայում են պատգամավորների դոսիեները։ Ընդդիմության ակտիվանալու Շեմին թիմի անհնազանդներին հնազանդեցնելու գործընթաց է սկսվել։ Այս մասին գրում է հրապարակը։ Հրապարակին ասել են, որ Արսեն Ջուլ Ֆալակյանը ցուցակից առաջին թերծրած գլուխն է։ Փաշինյանի վրա մի ուրիշ կարգի ազդում էին Արսենի համարձակությունը ու ամբիցիաները, նրա հրապարակային քննադատությունները, ասել է թերթի աղբյուրը, վստահեցնելով, որ մանդատը դրել է Փաշինյանի հետ զրույցից եւ նաեւ ընդհարումից հետո։ Առաջիկայում էլ հակակոռուպցիոն հանձնաժողովը վարույթ կհարուցի պատգամավոր Հայկ Սարգսյանի նկատմամբ։ Նրա հայտարարագրում հաստական անճշտությունները ստուգել են եւ Պեկին հարցում է արվել նշված ձեռնարկատիրական գործունեության արդյունքում ստացված եկամտի վերաբերյալ եւ պարզվել է, որ դրան համարժեք հարկ չի վճարվել։ Երևանում գազատար խողովակի վրա մետաղական խաչ են տեղադրել, այս մասին Facebook-յան իր էջում գրառում է կատարել Facebook-յան օգտատեր Ռաֆայել Մնացականյանը։ Չգիտեմ, ու ամենակարևորը, խաչի գլխամասի ոսկեզօծ ցիցը տարածքի ամենաբարձր մետաղական ցիցն է, այսինքն կայծակի հարվածը ուղիղ նշանակետին է լինելու ական ցիցն է, այսինքն կայծակի հարվածը ուղիղ նշանակետին է լինելու։ Իրենց կարճ խելքով գազի խողովակը շանթարգելի են վերածել խաչակնքվող սատանաները, գրել է նա։ Կորոնավիրուսով վարակման 107 նոր դեպք, մեկ օրում մահացել է 3 մարդ։ Հայաստանում սեպտեմբերի 14-ին ժամը 11:00-ի դրությամբ նոր կորոնավիրուսով վարակվելու 107 նոր դեպք է գրանցվել։ Վարակվածների ընդհանուր թիվը հասել է 45,969 դեպքի։ Այս մասին հայտնում է Առողջապահության նախարարության հիվանդությունների և վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը։ Ընդհանուր թեստերի թիվը կազմում է 240,943։ Վերջին մեկ օրում 2,631 նոր թեստավորում։ Փաստացի այս պահին բուժվում է 3,075 պացիենտ, վերջին մեկ օրում ավելացել է 70-ով։ Վերջին տվյալներով ապակինվել է 41,693 անձ, վերջին մեկ օրում 34 անձ։ Մեկ օրում կորոնավիրուսի հետևանքով մահացել է 3 քաղաքացի, մահացածների թիվը 919 է։ Thank you.